все. Все, тепер тихенько. Це суп тихенько. Тихенько, пиємо мусор. Ушел дивіться. Варієрі косирі лінер канер. Нарекація вестимівцюну овчуну медіс. Այսօր մեզ մոտ տեղի կունենա Անաստասիա Աստրեֆի վոկալ երաժշտության երեկոն։ Միջոցառմանը կհնչեն հատվածներ Ժորժ Բիզեի Կարմեն օպերայից։ Երեկոյին իրենց մասնակցությունը կցուցաբերեն Արսեն Գևորգյանը, Դավիթ Պողոսյանը և Վարդիթեր Սահակյանը։ Մեր միջոցառումը համարենք բացված, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո։ Oh.
Oui, mais tout est selon sa vie, et le plaisir s'en veut,
Oh,
Thank you.
Di qualità, di qualità.